Արդյոք մի բան հասկանում եք այս ժողովրդից, որքան տարօրինակ ու հանելուկային է Աստծո այս արարածը։ Խապուսիկ, անհանգիստ դեմք ունի, իր ցեղային պատկերն էլ յուրահատուկ է, թվով ամենափոքրն է, տարապանքով ամենամեծը, ժամանակով ամենահինն է, վիճակով ամենից անփոփոխը, ամենից աննպաստը իր երկրի դիրքն է, բայց ինքը ամենից համար կարչես նրան, որքան անհույս է թվում նրա ապագան, բայց որքան հուսացող է նա։ Ասենք երկու բան չտեսավ իր կյանքում, մեկ հանգիստ, մեկ էլ հուսահատություն, ինչեր ասես, որ չանցավ նրա գլխով, մեկ բարբարոսն էր ասպատակում իր երկիրը, մեկ բնական տարերքը, բայց ոչ մի անգամ չի հուսադկվել, հավատուրած չի եղել, կարճացը եղել իր կրոնին և իր եկեղեցուն։ Երկրաշարժից առաջ մեկ այլ հասարակարգում էինք անում, երկրաշարժից հետո հասարակարգը փոխվեց և հայտնվեցինք մեկ այլ հասարակարգի մեջ, մինչև երկրաշարժ անաստված հասարակարգ էր, երկրաշարժից հետո փոխվեց հասարակարգը, վերադարձանք մեր նախկին վիճակին, կամ փորձեցինք վերադառնալ մեր նախկին վիճակին։ Անշուշտ երկրաշարժը չէր պատճառը հասարակարգի փոփոխության, բայց երկրաշարժը ուղղակի տեղի ունեցավ հենց այդ խաչմերուկի, և բնականաբար միայն երկրաշարժի հետ պետք չէ կապել հավատքի արթնացումը, որովհետև խորհրդային հասարակարգը փլվեց, եկավ անկախություն, եկավ եկեղեցու համար գործունեության ազատություն, կրոնի ազատություն, խղճի ազատություն, և դրա հետ կապված անշուշտ ժողովրդի հավատքը ավելացավ, և ժողովրդի վերադարձ դեպի եկեղեցի ավելացավ, բայց անշուշտ երկրաշարժի գործոնը ընդհանրապես ժխտելել չի կարելի, որովհետև երկրաշարժը մի տեսակ արթնացում էր և զգաստության կոչ էր, հրավեր էր, աբաշխարության հրավեր էր, և մեր ժողովրդի զավակներից շատ շատերը հասկացան և ըմբռնեցին այդ կոչը, ոչ բոլորը անշուշտ, բայց նաև շատերը հասկացան և իրենց մեղքի բաժինը գտան այդ ամեն ինչի մեջ, ինչ որ տեղի ունեցավ, և բնականաբար Գյումրին, որ հավատքի քաղաք էր, կրոնական քաղաք էր, կրոնական զարթոնքի և ապրումի քաղաք էր, երկրաշարժից հետո որևէ նվազում, ինչ-որ գուցե ուրիշների համար ակնկալելի էր, որ երկրաշարժից հետո պետք է ինչ-որ հավատքի առնվազում տեղի ունենար, այդպես չեղավ, ընդհակառակը Աստված զարմանալի կերպով ուրեմն ժողովրդին հավատքով ամրացրեց և հավատքը տվեց իբրև ապավեն ամրանալու, զորանալու, այլապես չեմ կարծում, թե որևէ մեկ այլ ժողովուրդ առանց հավատքի կարողանար գոյատևել և դիմանալ այն ամենին, ինչ որ տեսավ և երկրաշարժին, և երկրաշարժից հետո, և մինչև օրս, հենց այսօր ես օրինակ մամուլով հետևում էի, թե ինչպես 4 ամիս առաջ տեղ ունեցած Ճապոնիայում, 4 ամիս առաջ տեղ ունեցած երկրաշարժից հետո, ժողովուրդը դժգոհում է, որ ինքը դեռ տնակների մեջ է, այսինքն 4 ամիս է անցել ընդամենը, և ժողովուրդը արդեն բողոք է բարձրացնում, որ ինքը տնակների մեջ է, ինչպես բացադրել մեր ժողովրդի տոգունությունը 19 տարի տնակի մեջ, սա առանց հավատքի հնարավոր չի բացադրել, և խնդրեմ այցելեք ցանկացած տնակ, ցանկացած ժամանակավոր կացարան, և այնտեղ ամենապատվավոր տեղում կտեսնեք խաչը, սրպապատկեր, որ նշանակում է, թե միակ ապավենը և միակ հույսը և միակ փրկությունը դարձյալ մնում է հավատքը, այնպես որ մեր ժողովրդի այս անբացատրելի տոգունությունը, ես ասում եմ, որևէ մի ժողովուրդ ի վիճակի չէ դիմանալ 19 տարի, և այս տոգունությունը միայն հավատքով կարելի է բացատրել։ Նախքան երկրաշարժը հավատքը, դե մենք միշտական մեր Գյումրին հավատք
ունեցել է Գյումրին, մշտական է եղել դա, ես դե պատահական չէ, որ մեր Ջիվանին ասում է մի քաղաք տեսա ժամին սիրահար չէ, բնակիչներն էին մոտ 20,000, հաց չունեին ուտելու, բայց 7-20 են զարկե, խելքի աշեցին, դա գալիս է պապերից, ես կարող եմ ասել, որ երկրաշարժից առաջ մենք հավատք ունեցել ենք, ասում եմ նորից, բայց այդքան չէր ոնց, որ երիտասարդների մեջ հավատքը մտած խորհրդային միության ժամանակահատվածում, և հիմա ես կասեի, որ ավելի շատացել է հավատքը, ավելի այսպես դեպի տաճար հաղորդաշարը նամանաման շատ լավ հերարձակվում է հերոստատեսությամբ, և ընդհանուր առմամբ, երբ որ տեսնում եմ, որ երիտասարդները խաչ են հանում եկեղեցին, ասենք կողքից անցնելուց, բան, այդ ճիշտ ասած մեզանից ոնց որ այսպես մնաց, ես շատ լավ եմ զգում, ողորմի մեր երջանկա հիշատակ ուտանին Սամվելին, ես իրենից շատ բան սովորեցի, և այսպես ժողովուրդն էլ այսպես բան եղավ, նայում եմ, որ իրոք դեպի հավատքին շատ ձգտողներ կան, պասպահողներ կան շատ, աղոտ կանողներ կան, մատաղն է ընդունվում, մատաղը ճիշտ է չի կտրվել ընդհանուր առմամբ մեր ազգից, բայց ևս նույնությամբ պահվում է, բայց ուղղակի մի բան եմ ուզում հիշել, որ շատ փոքր ժամանակներում, երբ որ գնում էինք Սուրբ Հովհաննես և մնացած սրբերը, ավելի շատ բնակիչ ժողովուրդ կար, այդ հետաքրքիր է, թե ինչն է պատճառը, որ այսպես պակասեց, օրինակ Սուրբ Հովհաննեսի սարը, որ բարձրանում էինք, այնտեղ տեղ ու ստար չկար, այնքան որ ժողովուրդները, ուխտավորները շատ-շատ էին, բայց հիմա ճիշտ ասած այդպես շատ չեմ տեսնում, բայց դեպի տաճար, դեպի եկեղեցի, իրոք եկեղեցի գնում են, ուղղակի այստեղ և հոգևորականները շատ մեծ գործ ունեն, շատ մեծ աշխատանք ունեն, որ ասենք ոչ թե վանեն մարդկանց, որ եկեղեցուց հեռանան, այլ պետք է կարողանան բերեն դեպի եկեղեցի, և բողոքականներն էլ գիտեք, որ մարտավորձով են զբաղվում, և շատ շատերին կողանում են, նամանավանդ, որ ասենք, երբ որ պատարակներ ու ժամերկություններ է մատուցվում, և ոչ աշխարհապար, ուղղակի ասենք գրաբար է մատուցվում, շատերը չեն հասկանում կանգնած տեղը, ուղղակի ձանձրանում են, այստեղ պետք է հոգևորականները կարողանան բացատրել, ավելի շատ քարոզներ տալ, ավելի շատ այսպես ժողովրդին ծառայեն, ավելի շատ ժողովրդին ծառայեն, և այստեղ իրենց աշխատանքը շատ մեծ է։ Գյումրեցին բարեպաշտ, եկեղեցասեր, ողորմած, բարերար, հյուրասեր և մեծագործ։ Եվ նրա մեծագործությունները դարեր շարունակ օգուտ են տվել հասարակությանը։ Շատ է սիրել իր եկեղեցիները, ապրել է ու ապրում է հավատքով։ Դժվարությունները հաղթահարել է հավատքով, խոսում է գյումրեցին, իսկ խոսքի կեսը Աստվածը, կեսը եկեղեցի, կեսն էլ աղոտք։ Այս անցած տարիների ընթացքում շատ մեծ թվով եկեղեցիներ են վերաշինվել, նոր եկեղեցիներ են կառուցվել, բայց բնականաբար, երբ որ դա համեմատում ես ավերվածի հետ, դա փոքր մաս է կազմում։ Եվ եկեղեցաշինության ամենակարևոր խոչընդոտը մեր ժողովրդի մտածելակերպի մեջ նստած այն սխալ ըմբռնում է, թե եկեղեցաշինությունը եկեղեցվո և մայրաթորի գործն է։ Սա լիակատար, լրիվ ամբողջական, մինչև հիմքը սխալ ըմբռնում է։ Եկեղեցաշինությունը ժողովրդի և իշխանների գործն է։ Եկեղեցին կառուցում է ժողովուրդը, կառուցում են իշխանները։ Եկեղեցին շունչ է տալիս, շունչ է հաղորդում այդ քարեղին կառույցին, տալիս է հոգի իր խորհրդակատարություններով, իր արարողություններով, իր Սուրբ Պատարագի մատուցմամբ և Սուրբ հաղորդությամբ, և դրանից հետո այդ հավատքի տունը միշտ կենդանի պահելով։ Այլապես եկեղեցաշինությունը պետք է հասկանալ և ըմբռնել մեկ անգամ միշտ, որ դա ժողովրդի և իշխանների գործն է։ Եկեղեցին մասնակցում է, անշուշտ, ձեռքերը ծալած չի նստում, դիդողի կարգավիճակում չէ, բայց եկեղեցին երբեք, ոչ այսօր, ոչ 100 տարի հետո, ի վիճակի չի լինի բոլոր եկեղեցիները կառուցել, վերակառուցել կամ վերանորոգել, դրանք բոլորը պետք է լինեն տեղի ուժերի կամ որևէ դրսից, որևէ մի բարերարի, որևէ իշխանավորի, որևէ մի հարուստի միջոցներով։ Այդ իմաստով, եթե մեր այդ մտածելակերպը փոխվի, կարծում եմ, որ շատ շուտ և շատ արագ մեր եկեղեցաշինությունը նոր թափ կստանա։ Կամաց-կամաց այդ մտածելակերպը փոխվում է, բայց կամաց-կամաց։
կամաց կամաց, տա Աստված, որ արագ փոխվի, եւ ամեն գյուղ հասկանա, որ իր եկեղեցին վերակառուցելը իր գործն է, ամեն գյուղ հասկանա, որ եթե եկեղեցի չունի, նոր եկեղեցու կառուցումը իր գործն է, եւ ես ասել եմ եւ ասում եմ, ինքնախապեյություն է մտածել, թե գյուղի զարգացումը կախված է միայն գազից, լույսից, ջրից, քանի դեռ գյուղը եկեղեցի չունի, ամենապատվավոր տեղում կառուցված պայծառ շեն քահանայով, կիրագյուր այնտեղ հավաքված խուրներամ ժողովրդով, քանի չունի, այդ գյուղի բարեկեցությունը խապուսիկ է, եւ այդ գյուղի բարեկեցությունը պարզապես թվացյալ է, առանց եկեղեցու հնարավոր չէ ունենալ իրական ճշմարիտ երջանիկ բարեկեցություն։ Եկեղեցի կառուցելը մեր կենսաձևն է, մեր այրան մեջը, կարծես մեր հոգում այն դրոշմված է իծել է, ինչպես գյումրեցուն կարող ես ասել եկեղեցի մի կառուցիր, նույն է թե ասես առանց սրտի ապրիր կամ առանց օդի շնչիր, չէ, հնարավոր չէ, եկեղեցին մեր հոգու հացատունն է, մեր հոգու հանգստարանն է, այն Աստված է տվել մեզ, այն երկնային խորանների ստվերն ու պատկերն է, այն երկինքն է երկրի վրա։ Աստծո ողորմածությամբ ճիշտ ասած քաղաքում դե կառուցվեց Սուրբ Հակոբ եկեղեցին, որը շատ են կարևորում, պատկերացրեք 25,000-անոց թաղանե բնակչություն ունենք մենք անի թաղամասում, եւ Աստծո ողորմածությամբ այդ եկեղեցին շատ կարևոր էր վերին աստիճանի։ Սուրբ Նշան եկեղեցին գիտեք, որ բացվեց, եւս պատարակ ու ժամերկություն է մատուցվում, ամենափրկիչն է կառուցվում Աստծո ողորմածությամբ, ես հույսով եմ, որ եկեղեցիները, որ կառուցվում է ոչ թե ուղակի, որ ընդեղ ասվում է, թե Աստված բնակվում է, ասենք, քարաշեն տաճարներում, եկեղեցիները կառուցվում է մեզ համար, որպեսզի մենք կարողանանք գալ, աղոթենք, առ Աստված մեր մեղքերին թողություն խնդրենք, ազգին խաղաղություն խնդրենք, մնջեցյալներին արկայություն խնդրենք, եւ այսպես շարունակական։ Երկրաշարժը ավելի զգաստացրեց ժողովրդին, որ կա Աստված, եւ միշտ ինձ այս հարցը հուզել է ու շատ են տվել, թե բանջի Աստված երկրաշարժ եկավ եւ մենք բոլորս այսպես բան, ես էլ մի բան եմ ասում ընդհանուր առմամբ, ասում եմ, եթե հանկարծ դու տեսնում ես, որ քո երեխան սխալ է գործում եւ հարևանի առաջինում կպատժես, կպատժես քո երեխային, չէ՞, մենք էլ իրոք Աստծո երեխան ենք, մենք էլ Աստծո մոտ կանգնած նամանավանդ, որ Իսրայելը եւ հայ ժողովուրդը, ամբողջ աշխարհը, որ նայում ես, երկու պետություններն են ունեցել եղեռն, երբ որ մենք հղպացել ենք, երբ որ Աստծուն մոռացել ենք, երբ որ աշխարհին ենք տարվել աշխարհի հաջույքներով, երկաս դիվական երկասացությամբ, չէ, արբեծությամբ հերեցել ենք Աստծուց, միշտ մի հատ ազգ մեր կողքը եղել է, որ մեր մեզ քարկոծել է, եւ այդ ժամանակ ասել ենք, վայ Տեր Աստված, փրկե մեզ, եւ Լենինականն էլ օր-օրի շենանում էր, ծաղկում էր, բան, ոնց որ այս խոսքերը այսպես շատ կոշտ կերակուր եմ ես ասում, դա ուղղակի այն հավատացյալը, որը սկսնակ է, կարող է չհասկանա, բայց այն խորը հավատացյալ այս խոսքերս ավելի լավ կհասկանա, ոնց որ մեզ զգաստացրեց եւ ավելի այսպես մարդիկ ստապվեցին աշխարից եւ դարձան դեպի առ Աստված, որ մեկ վարկյան հետո կարող է գետինը բացվել եւ բոլորս հայտնվենք հենց գետնի տակ, եւ որ այս կյանքը ժամանակավոր կյանք է, այս կյանքը ստվերն է մեր երկնային կյանքի, հյուրանոցն է մեր, պետք է զգաստապար ապրենք, մարմնի հաջույքներին չտարվենք, ծառայենք հոգու փրկության համար, եւ ես այդպես եմ կարող, այդպես եմ մտածում։ Նախ եւ առաջ ես կցանկանայի տեսնել այդ բոլոր տնակները վերացած եւ բոլոր մարդիկ բնակարան ստացած, եւ ոչ մի հոգի, ոչ մի ընտանիք անօթևան չլիներ։ Սա ամենահիմնական մաղթանքն է, ոչ թե միայն մաղթանքն է, այլ խորին ցանկությունն է, աղոթքն է, եւ նաեւ հորդորն է, պատկամն է, թելադրանքն է իշխանություններին, որպեսզի օր առաջ այս հարցը լուծեն։ Քանի դեռ այս հարցը չի լուծվել, մնացած բոլոր ցանկությունները օդի մեջ կրակված խոսք կլինեն, այնպես որ իմ ամենագլխավոր եւ այսօր միակ ցանկությունը դա է, որ մեր ժողովուրդը
ձերբ ազատվի երկրաշարժի այդ ռեալ տեսանելի հետևանքներից ընդմիշտ։ Թող Աստված ողորմյա մեր բոլոր ննջեցյալներին, բոլոր ննջեցյալների հոգիներին, թող Աստված արժանացին նրանց աջակողմյան դասին, և նրանց աղոթքներով թող Աստված մեր քաղաքին, մեր երկրին հավատք տա, մեր հավատքը թող շատանա։ Երբ որ մենք ծառայում ենք Աստծուն, և բերքը, և բարիքը, և խաղաղությունը, և ցուրտը շատ ցուրտ չի լինում, առատություն է տիրում երկրում, շենացում է տիրում երկրում, իրար սիրում ենք, իրար հարգում ենք, մեկս մյուսիս հասնող ենք լինում, մեկս մյուսիս սատարող ենք լինում, մեկս մյուսիս թիգունք ենք լինում, հավատացյալ մարդը վատ մարդ չի լինի։ Ես գիտեմ, որ որովհետև մարդը ծառայում է հոգուն, խղճին, հավատքը հենց խիղճն է մեր միջին։ Իսկ երբ որ մշտական մենք ծառայում ենք սատանային, որը մարմինն է, տես մարմինը ամեն ինչ ուզում է, ամբողջ մեղքերը գործվում է մարմնով, բայց խիղճը, հոգին, որը մենք չենք տեսնում, հենց մենք պետք է ծառայենք հոգուն, ինչքան մենք մեր մարմինը գերացնենք, այնքան Աստծուց կհեռենանք։ Դրա համար ես ցանկանում եմ, որ իրոք հավատքով լցվենք, եթե մենք հավատքով լցվենք, հավատացեք, որ Աստծո լույսը կբացվի մեր ազգի վրա։ Որքան մարդ է քայլել այս կողմերով, որքան հույզեր են կիսատ մնացել, որքան նպատակներ չեն իրականացել, մի պահ կարծես գյումրեցին կորացել էր, կարծես չէր դիմանում ծանրությանը և տնքում էր նրա ճնշումից, կարծես ամեն ինչ մահացել էր, բայց իր հավատքով նորից նա շտկվեց, ուղեց իր մեջքը, ծանրությունը տեն նետեց, նորից բանակ ենք ճանապարհում ու մատաղ ենք անում, բանակ ենք ճանապարհում ուրախ հույսով, բանակից բալես կգա ու կնշանը։ Այո, նորից նշան ու պսակ ենք անում, ու նորից եկեղեցու պատը համբուրելով, Աստված կանչելով ապրում ենք, ու քանի դեռ սիրում ենք Աստծուն, քանի դեռ սիրում ենք եկեղեցուն, սիրում ենք միմյանց, մեզ ոչինչ չի պատահի, պատերազմն էլ, երկրաշարժն էլ մեր կողքով կանցնեն ու կգնան։